Զիզու։ Զիզու, ահա, վերցրեց այն, ինչ ցանկանում էր։ Արամը Զիզու, մենք խաղալու ենք ամեն ինչ Զինեդին Զիդանի մասին։ Պատրաստ ենք։ Այո։ 70 վայրկյան։ Գնաց։ Ֆրանսիայի որ քաղաքում է ծնվել Զինեդին Զիդանը։ Մարսել։ Ճիշտ է, ֆրանսիական որ երկու թիմում է խաղացել Զինեդին Զիդանը մինչև Յուվենտուս տեղափոխվելը։ Բորդո Կան։ Ճիշտ է, Յուվենտուսում թե Ռեալում է Զինեդին Զիդանն ավելի շատ խաղերի մասնակցել։ Յուվեում։ Ոչ Ռեալում, Իտալիայի թե Իսպանիայի չեմպիոն է ավելի շատ դարձել Զինեդին Զիդանը։ Իտալիայի։ Ճիշտ է, քանի գոլ է իր կարիերայում Զինեդին Զիդանը խփել Հայաստանի հավաքականին։ 1։ Ճիշտ է, քանի կարմիր քարտ է ստացել Զինեդին Զիդանն աշխարհի առաջնություններում։ 2։ Ճիշտ է, որ թվականին է Զինեդին Զիդանը նվաճել իր միակ ոսկե գնդակը։ 1998։ Ճիշտ է, քանի անգամ է Զինեդին Զիդանը Լա Լիգայում հաղթել որպես մարզիչ։ 2։ Ճիշտ է, 2001-ից 9 թվականներին Զինեդին Զիդանը համաշխարհային ֆուտբոլում պահպանել է հենց այդ ռեկորդը։ Փաս։ Ամենաթանկարժեք ֆուտբոլիստներ պատմության մեջ Զինեդին Զիդանի 4 որդիներից քանիսն են զբաղվել կամ զբաղվում պրոֆեսիոնալ ֆուտբոլով։ 3-ը։ Ոչ բոլորը։ 4-ն էլ պրոֆեսիոնալ մակարդակում խաղացել կամ խաղում են։ Հասցրի, Արամ, ընթերցել բոլոր 10 հարցերը, դու հասցրիր բոլորին պատասխանել, բայց ոչ բոլորին ճիշտ։ 7 ճիշտ պատասխան տվեց Արամ Սահակյանը Զինեդին Զիդանի վերաբերյալ հարցերին։